Да, Сюзи? А, йо. Ага. Има инчка по-високи меч, Сюзи Джан. Искакан джентльмена Ирим Кирхунка на видео царик не. Ой, царик чи, азыз Джан. Царик чи. Где синчи царик чи? Вырубите царик на стация или царик денегстех. Вот царик на стация, по телевизору показывают чат. Спасибо, Сюзи Джан, лави реказы Джан. Соня Джан, инчика по-високи меч. Ой, как дежвара. По тебе, ну? Гумар? Ой, это хайкакан ахчикныри, царик, духи, гумар, вот, джентльмены из какан, Петка, сынви, у, цинундарни, как говорится, майракан катиц, инк этинс Петка даст иракви, иракати меч Петка ли нет, как ртутюна, как говорится, катастых. Ай, майракан кат на сану мискакан джентльменин. Макрутюн, парзутюн, арганг. Вот кат. Хватит. Про это забыли. Про тебя сейчас начнем. Если с цанкануме мамина лавну барин. Ирок, у тебя голос верчно, Ирок. Есть шатам сирунко ерке, сртанцем. Мерси, шат, шат. У цанкануме мке сона джан. Кобрнат болор горцерин мец мец хажогутюне, как говорится. Уток ашхарит сах бемерум, когеретик дзайна гинчи, у мартик кезанов, мяйн ураханан у партанан. Есен канурахем ворсона и наман ерчуйнерунэнг. Карухем ерку хоск. И харке, можешь. Ձեզ սիրում, հարգում, որտև դուք միակն եք Հայաստանում, ձեր կերպարով, ձեր ամեն ինչով ու շատ անկեղծ եք և չգիտեմ, բոլորին մաղթում եմ ամենալավն ու բարին, մարդիկ ոնց կան, թող միշտ տենց կարողանան իրանց պահեն միջև կյանքի վերջ, ամենակարևորը բարի և անկեղծ լինեն, սրտանց։ Սպասիվա, սիրելի ժողովուրդ, նա հետո մնաց սյո, ես ցանկանում եմ, որ ձեր տան մեջ միայն ձեզ հետ վարվեն ձեր տղամարդիկ այնպես, ինչպես վարվում են իրական ջենտլմենները, սիրեք իրար, պայպայեք իրար և հարգելի կանայք, սիրեք ձեր տղամարդկանց, Айлапес офпет хасиридзес. Все. До свидания. До новых встреч. Спокойной ночи. А ночь спокойная будет. Сона и Герецик Катарумов. Ես ճախրում եմ և չեմ վախենում ընկնել կանգնած քո դիմաց ես ունեմ քեզ մի հարց ձերն այսի վերջո ինչ է կորուս տեկաց գտել եմ դիդեմ ու եթե քեզ կորցնեմ առանց քեզ ես այս կյանքում կգժվեմ իրոք ոչ ոք Երկինք նանգամ մեզ ես կսել խանդես Հիմատ եմ մարդ եմ դու ասա ինձ խնդրեմ Որ կորոշ չէ այլ կանձ է այս սերը մեջ Գտել եմ գիտեմ ու եթե կեզ խորսեմ Առանց կեզ ես այս կյանքում կգժվեմ Իրով ոչ ոք Սիրով ատում, ես նրվում եմ ես սար
Հաղորդման հովանավորն է Universal Travel and Tours հաստատությունը։ Ամերիկյան Universal Travel and Tours հաստատության հայաստանյան մասնաճյուղը իրականացնում է ավիատոմսերի վաճառք աշխարհի բոլոր ուղություններով, բայց սա դեռ ամենը չէ։ Այսուհետև Universal Travel and Tours հաստատության հաճախորդներին բացի բարձրակարգ ծառայությունից սպասվում են նաև հաճելի անկնկալներ։ Գործում են մշտական զեղչեր անկախ թռիչքի ուղությունից և տարվա եղանակից։ Եվ ամենակարևորը, հաստատությունն իր հաճախորդներին թռիչքի օրը անվճար կտեղափոխի օդանավակայան։ Օգտվեք մեր ծառայություններից։ Հասցե Արամի 3, Սիլ Պլազա, 2-րդ հարկ։ Universal Travel and Tours. Հաճելի հուշեր թռիչքից առաջ։